Եւ քրդական գործոնը շահարկվում էր առաջին հերթին Միացյալ Նահանգների կողմից, բայց նաեւ Իսրայելի կողմից։ Այս վերջի դեպքերը, օրինակ, թիրախային հիմնական կետը ճիշտ էր, որ հյուսիսային Սիրիան էր, բայց դեպքերը սկսեցին նաեւ Հալեբի շրջակայքից, հենց Հալեբից, եւ շատ արագ քրդերը ուրեմն դուրս եկան այդ տարածքներից եւ անցան դեպի հյուսիսային շրջան։ Հիմա հյուսիսային շրջանի որոշ տարածքներ զիջել են քրդերը, բայց ոչ այդ ընդհանրապես այն ինքնավար շրջանը, որտեղ իրենք իրողական ուժ են եւ շարունակում են պահել իրենց զենքերը, իրենց զինյալները եւ հայտարարել են, որ չեն հանձնելու զենքերը, շարունակելու են պայքարել։ Իրենց օժանդակության փութացին նաեւ Իրաքից բազմահազար քրդեր, նաեւ Թուրքիայի սահմանից որոշեցին անցնել դեպի Սիրիա, ուրեմն պաշտպանելու համար իրենց, զորակցելու համար իրենց հայրենակիցներին։ Այսինքն կան որոշակի տվյալներ մտածելու համար, որ թերևս քրդական խաղաթուղթը չի կորցրել իր կարգավիճակը։